Կաննման, ուրեմն Պապադրիչ, հա, Խաչատրյանի ձերբակալության մեջ, բայց կարծես թե դա չաշխատեց, որովհետև չկարողացան անհրաժեշտ հնչեղությունը տային այս ձերբակալությանը, որով որ կկարողանար չեզոքացնել, հա, ամուսարի շուրջ հետաքրքրությունը եւ դրա պատճառով իշխանությունները կարծես թե նորից հետ գնացին ամուսարի հարցի քննարկմանը, նորից ինչ որ Skype կոնֆերանս արեցին, չէ՞, լիբանանցիների հետ եւ այլ եւ այլ։ Դե շատ է, ուրեմն մենք գիտենք Հայաստանում հիմա մարդիկ ինչի հիմա վրա են ձերբակալում, ձերբակալում են այն միֆերի վրա, որ տարածվել է ժամանակի ընթացքում, այսինքն Գագիկ Խաչատրյանը բոլորիս կարծիքով տեսել ենք, թե նա ինչպիսի հարստություններ ունի եւ այլ եւ այլ, չէ՞, մարդ որովհետեւ եղել է ընդամենը պետական պաշտոնյա երկար ժամանակ։ Ուղղակի հանասկանալի է իմ համար, թե 1.5 տարին իշխանությունները ինչի քայլեր չէին անում, որպեսի այդ հարստությունները հետ վերեին, որպեսի պարզեին դրա ծախյուրները, հա, սա է ամբողջ հարցը։ Այսինքն, եթե դա այսքան ժամանակ չեն արել եւ հենց հիմա են անում, ապա դրա մեջ կարծում եմ, որ մեծը այս բաղադրիչի դերը։ Եվ մեծ ճշտող հարց, այսինքն իշխանությունները չկարողացան հնչեղություն տային, թե հասարակությունն է արդեն հոգնել այդ տեսարաններից։ Երկուսն էլ։ Նախ իշխանությունների PR-ը սկսել է շատ բարդ աշխատել, ես կարծեմ առիթներ ունեցել եմ, վերջերս էլ այդ մեր կազմակերպությունը արտահայտվեց դրա վերաբերյալ։ Պատճառը երևի այն է, որ իշխանությունները մեծ ուշադրություն են դարձնում ուրեմն Facebook-ին, հա, որի դերը հիմա գնալով թուլանում է, նախ Facebook-ում տեխնիկական փոփոխություններ են տեղի ունենում ուզում ցանցում։ Եվ երկրորդ, ուրեմն կա հոգնեցման էֆեկտը, հա, հոգնեցման էֆեկտը, որ մարդիկ գնալով հոգնում են, գիտեք, մենք դրանից խորհուրդ ենք տվել, ասում ենք, որ եթե շատ են լինում հրապարակումները, ընդհանուր դիտումները պակասում են դրանով, կարծես հակադարձ համապատասխանության խնդիր կա, էլի, հա, սա ուրեմն խնդիրներից մեկն է, որ ուրեմն իշխանությունները չկարողացան համապատասխան ձևով հարմար աշխատացնել այդ PR գործիքները։ Մյուս կողմից իհարկե հասարակությունը հոգնել է։ Հասարակությունը այդքան շատ նեգատիվ չի ուզում, ես կարծում եմ, գոնե նրանց մի մասը արդեն, նրանք այս բռնելը հասկանում են, այո, որ պետք է պատժվի չարը, բայց նրանք ուզում են, որ չարի պատժվելուց երկիրը սկսի կամաց-կամաց ոտքի կանգնել, ինչը կարծես թե ուշանում է։ Եթե մեկ հարց բանի եմ քան խոսեցի Facebook-ի մասին, եք խնդրեմ արդարնակ վարչապետի գրառումը քաղաքական հատկանիշներին, որպես PR էլեմենտ դա ազդեցություն թողում, ասենք գառին ներում շնորելը, նման բովանդակությամբ գրառումները։ Նախ եկենք սկսենք նրանից, որ վարչապետը դրա իրավունքը չուներ, նա առաջարկով պետք է դիմեր նախագահի, նախագահը ներում շնորեր, եթե մեր համաձայնությունը մենք լավիտենք։ Իհարկե, ուրեմն փորձ է արվում որակը փոխարինել քանակով, հա, ուրեմն քանի որ սկսել է որակը ընկնել, կամ միգուցե հակառակն է, դրա փոխարեն սկսել են շատ գրառումներ անել վարչապետը, կամ միգուցե հակառակն է, քանի որ շատ է գրառումներ անում, որակ չի կարողանում մաղթել, հա, բայց ամեն դեպքում մենք ունենք դիտարկում, կարող եք նայել, հիմա թվերը չեմ հիշում, բայց հա եթե համապատենք 1 տարի առաջվա դիտումները, չգիտեմ, շերերը եւ այլ ավանումները, ապա հիմա կտրուկ ընկել է, կտրուկ, չգիտեմ, մանկան երևի 100 անգամ։ Հարց կարելի է, պարոն Ենոքյան, բավականին մեծ աղմուկ բարձրացրեց նաև Արթուր Ասատրյանին, որը առավել հայտնի է Դոն Պիպո հասարակության շրջանում բերման ենթարկելու, որը որակեցին ոչ թե բերման ենթարկել էր, այլ բարիբուն իմաստով ասֆալտին փռելու արարողություն էր այդ գործընթացը, այս մասով ինչ կարող եք ասել, սա իրենից ինչ էր ներկայացնում։ Ճիշտն ասած, ես այդ դեպքին լավ տեղ չեմ կարող կարծիք անել։